Ասում են, բնությունը լավագույն ուսուցիչն է։ Եթե կարողանաս լսել, ամեն կենդանի քեզ մի թաքնված դաս կպատմի։ Փայտփորիկը սովորեցնում է համառությունը։ Նա օրերով մեկ ծառի վրա նույն կետն է ծակում, կենտրոնանալով տվյալ հատվածի վրա, բայց հենց այդ փոքր կրկնվող հարվածների շնորհիվ է գտնում իր սնունդը։ Դասը. երբեք չհրաժարվես։ Փոքր, բայց կայուն քայլերը միշտ բացում են ճանապարհը։ Երբեմն կյանքի հոսանքը քեզ տանում է մի ուղղությամբ, որը քեզ չի օգնում, բայց եթե ունես նպատակ, պիտի սովորես գնալ հոսանքին հակառակ, ինչպես ձուկը։ Ձուկը սովորեցնում է հոսանքի մեջ չկորելը։ Հոսանքին հակառակ լողալը նրանց հնարավորություն է տալիս հասնել վերին ջրածորաններ ձու տնելու։ Հոսանքին հակառակ ջուրն ավելի մաքուր է, թթվածինը շատ։ Դասը. մի հանձնարարվիր արտաքին պայմաններից, ինքդ որոշիր, թե ուր ես գնում։ Շունը սովորեցնում է անկեղծ հավատարմություն և ներկայություն։ Նա ապրում է այսօրվա մեջ, ուրախանում է առանց պատճառ, սիրում է առանց պայմաններ։ Դասը. գնահատիր այս պահը և մարդկանց, ովքեր կողքդ են։ Օձը սովորեցնում է վերածնվել։ Նա ժամերով թաքնվում է, որպեսզի փոխի իր մաշկը։ Այդ ընթացքում նա ամենաթույլն է, բայց հենց այդ գործընթացն է նրան դարձնում ավելի ուժեղ։ Դասը. կյանքի փուլերն անցնելը նորմալ է։ Երբեմն պետք է ազատվել հնից, նորին տեղ տալու համար։